Երևանյան լճի աղտոտվածությունը խնդիր է ոչ միայն մայրաքաղաքի, այլև Արարատյան դաշտի բազմաթիվ գյուղերի համար։ Ոռոգման ջուրը գյուղացներին չի հասնում, հասածն էլ պիտանի չէ այգիները ջրելու համար։ Քանի դեռ քաղաքապետարանը պատրաստվում է մաքրման աշխատանքներ սկսելու տարածքում հանգստավայր կառուցել, լիճը շարունակում է մեռնել, աղբի մեջ խրված։ Շրջակա միջավայրի նախարարը խուսափում է կոնկրետ դիրքորոշում հայտնել լճի վիճակի վերաբերյալ։ Եթե կա ջուր, ջուրը կարա ոռոգման համար է լինի, հանգստի համար է լինի։ Ես չգիտեմ ինչ անում քաղաքապետարանը կոնկրետ այս բան Երևանյան լճի մասով, բայց մեր քաղաքում ջուր պահելու հնարավորություն ունենք, Երևանյան լճի նկատի ունեմ, և եթե որոշակի տուրիստական կամ ժամանցային ինչ-որ բաներ էլ կարա ստացվի, ինչու ոչ։ Վտանգված է նաև Կապուտաչիա Սևանը։ Լճի մակարդակը նախորդ տարվա մարտի 1-ի համեմատ նվազել է 16 սանտիմետր։ Կանաչի գեղամագեղեցկուհին այս տարի թե ոչ, նախարարը ցանկանում է հուսալ, որ լավ կլինի։ Մարտ ամսին մեծ տեղումները, որ եղան, մեզ որպես շրջակա միջավայրի նախարարություն շատ ուրախացրեց այդ հանգամանքը, որտեղ առաջերտին հենց Սևանի ջրային պաշարների ավելացման համար էր շատ կարևոր, շատ ուրախ ենք իհարկե։ Հիմա լցվում է Սևանը, բարձանում է ջուրը, հուսանք այս տարի կանաչելու խնդիր չենք ունենա։ Սիմիդյանը ՄԱԿ-ի Պարենի և Գյուղատնտեսության կազմակերպության ներկայացուցիչի հետ մասնակցում էր Հայաստանում կանաչ տարածությունների ընդլայնման ծրագրի աշխատաժողովին։ Նպատակն է վերականգնել մեր երկրի անտառները, նվազեցնել վարելափայտի մթերման ծավալը։ Ծրագրի թիրախն է մեծացնել Հայաստանի անտառածածկ տարածքները։ Դրանք կարևորագույն դեր ունեն կլիմայի փոփոխության հետևանքների մեղմման համար։ Ծրագրի հիմնական խնդիրներից մյուսն էլ անտառային ֆոնդը առողջացնելն է։ Ծրագիրը կիրականացվի Լոռիում և Սյունիքում։ Անտառների զարգացման ծրագիրը նպատակ ունի 8 տարում Հայաստանի անտառածածկույթն ավելացնել 2.5%, իսկ վարելափայտի պահանջարկը նվազեցնել առնվազն 30%։ Սարգիս Խաչատրյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։